Սոզանը կառուցվել է 70 թվականներին, Սովետական Միության մեծագույն տեքստիլ գործարաններից մեկն է եղել։ Մարալիկի բամբական մամբասկային ֆաբրիկա է կոչվել, բայց չարաբաստիկ 88 թվի դեկտեմբերի երկրաշարժից հետո պարապուրտի կանգնեց գործարանը, ճանապարհները փակվան, սովետական երկիրը մասնատվեց, քանի որ բամբակն էլ մեծածավալ բեռ է, երկաթգիծը չէր աշխատում, ֆաբրիկան կանգնեց։ Փորձեցինք նորից կյանք տալ այս գործարանին։ Ես եւ իմ գործընկերս գնացինք ֆաբրիկան, շինարարական աշխատանքներ ավարտեցինք 18 թվականին։ Նոր սարքավորումներ ներմուծվել է Թայվանից եւ Չինաստանից։ Պետությունը մեքենասարքավորումների ներմուծման դեպքում արտոնություն է տալիս, մաքսատուրքեր չկան։ Դա եւս խթան է մարդկանց նպատակաուղղելու արտադրություն, ավելի հիմնավոր է արտադրություն, քան ներկրել վաճառելը։ Մեր գործարանը նախկին սովետական տարածքում միակն է, որը արտադրում է վերականգնված հումքից։ Միջլեգալային թափվածքը կարի գործարանների մենք վերամշակում ենք, դարձնում ենք նորից բամբակ, նորից հետ վերադարձ սրբիչ, հագուստ, գուլպաներ։ Հումքը հիմնականում վերցնում ենք Հայաստանում գործող կարի արտադրամասների թափվածքներ, վերամշակում ենք, բամբակյա թել ստանում։ Չենք աղտոտում հողերը նոր ազոտային պարադանյութերով, նոր բամբակ չենք ցանում։ Այս տեսակ արտադրությունը հիմնականում եղած է, որպեսզի ներկա տներ ավելնոց չաշխատեն, ինքը էկոլոգիչի մաքուր արտադրանք է։ Թելերը արտահանում ենք Ռուսաստան, նախկինում Ուկրաինա, հիմա առաջի պայմանագրերը ունենք, արտահանում ենք Ուզբեկստան։ Որպեսզի մենք կարողանանք թելի սպառման շուկա գտնենք, ստեղծել ենք մեզի համար սպառման աղբյուր։ Նույն հասցեում կա հիմնարկություն, որը սպառել է մեր թելը։ Գնում ենք այն ուղղությամբ, որպեսզի մենք կարողանանք գործարանը լցել աշխատանքով։ Ունենք 35 աշխատող, աշխատողներ պետք են մեզ։ Ես կոչ կենեմ բոլոր մարդկանց, ովքեր կուզեն կանոնակարգված աշխատավարձ առնեն, հիմնավոր աշխատանք ունենան, գան, տեղավորվին, չերթան խոպանները։ Գործարկել ենք գործարանի մի մասը, մյուս կեսը ներկայումս ուզում ենք վերականգնել, հրավիրում ենք գործարաններին, որոնց կարող ենք տեղ տալ, կոմունիկացիաները ապահովել, ինքը դառնա կլաստերային նշանակություն ունեցող գործարան։ Հույսով ենք Մարալիկը կդառնա մեծ տեքստիլ կենտրոն Հայաստանի Հանրապետության համար։